Բարի երեկո, հարգարժան հայնակիցներ, AMJ հեռուստականը, 30 րոպե ծրագիրը եւ ես Արթուր Սահակյանս, իմ գործընկեր Արմեն Բարսեղյանի հետ այսօր խոսելու ենք մի քանի կարևոր իրադարձությունների մասին, որոնք տեղի ունեցել Հայաստանում եւ նաեւ թեմաներ, որոնք կարծում ձեզ նույնպես հետաքրքիր են, դուք եւս կարող եք զանգահարել մեր ուղիղ եթերի հեռախոսը համարով եւ եթե ունեք հարցեր կամ արտահայտվելու կարճ առաջիկա 30 րոպեի ընթացքում խնդրեմ զանգարեք 818-547-3668 հեռախոսահամարով։ Բարի երեկո Արմեն։ Բարի երեկո Արթուր։ Եվ մի քանի թեմաներ մենք նախապես զրուցում ենք, ինչից սկսենք, թերևս ամենավերջից։ Արթուր ջան, կարծում եմ այսօր ավելի հրատապ թեմա չկա, քան ասենք Ռոբերտ Քոչարյանի այսօրվա դատավարության մեկնարկը եւ պահվածքը իր աջակիցների, որի միջալոց ստեղծվեց Կիրակի օրը, ես հանրահավաք եղավ դահլիճում եւ բավականին լուրջ դեմքերով մարդիկ վանկարկում էին ազատություն Ռոբերտ Քոչարյանին, մեծարում էին իրան որպես Արցախի հերոս, որպես առաջին նախագահ Արցախի, Հայաստանի երկրորդ նախագահ, որ իր ժամանակ եղել է տնտեսական, չգիտեմ, թռիչք, վերելք, ամենազնիվ մարդն է, իրանով պետք է հպարտանալ եւ այլն անհետեցություններ։ Եվ ես կհասկանա, եթե դրա մասին խոսային, ասենք 5 տարեկան կամ 10 տարեկան երեխաները, ովքեր իրան չեն ճանաչել կամ այդ ժամանակաշրջանում չեն ապրել, բայց խոսում էին մարդիկ, եւ այդտեղ մի սոցիալսերու մի լավ հոլովակ տեղադրվեց, թե ամեն ելույթ ունեցողին ինչքան ավաճարվել, ասենք, ով ավելի ցոցա շունչ ելույթեր ունենում, ասենք սկսում էր $200-ից իր ելույթը, հետո ով ավելի բուսաշունչ էր ասում $500, $700 եւ այսպես իհարկե սա կատակի ձևով էր ձեր առնելու կոպիտ ասած, բայց իրականությունը այդպես էր, որովհետեւ այնպիսի մարդիկ էին եւ իրանց մեջ իր իմիջալուս մարդ կար, խոսքա չէ, ասում են քաղաքականության մեջ քաղաքական բորնիկներ կան, դրանցից մեկը անազգանը լավ չեմ հիշում, ուրեմն ժամանակին նա եղել է ՀԿ-ական, տեղափոխվել էր ՕԵԿ, փլուզումից հետո հեղափոխության ժամանակ վազելով եկել էր իմ քայլը դաշին գրանցվելու, բայց չէին գրանցել, չէին գրանցել եւ փաստորեն դե շրջանառվ խոսք Աբիժնիկ, որպես անցել է Ռոբերտ Քոչարյանի աջակիցների այդ շարքի ակումբի մեջ։ Եվ դա պարզ է, որ կարող ենք բաց տեքստով խոսալ, որ ոչ մեկ այսօր ձերի այդ նվաստացման, ինքնանվաստացման չէր գնա, այն ինչ որ այսօր կատարվում է, մի շատ ճասենք մի 100 հոգի երիտասարդներ միացել են այդ խմբին, շրջապակել էին դատարանը եւ բոլոր այդ դեմքերը իմիջալով ծանոթ էին, այս այն մարդիկ են, ովքեր հեղափոխության ժամանակ ծեծում էին քաղաքացիներին, այս այն մարդիկն էին, այն սակուլիկները, ովքեր Տարոն Մարգարյանի ատենապետության ժամանակ շրջապակում էին, որ լրագնորները չմտնեն, չլուսաբանեն եւ այլ, այդ նույն տականքները դե իրանց տարերքի մեջ են, այսպես ասած, մի տարի անգործ էին մնացել։ Այո։ Կրկին իրանց վարձատրել են եւ անցել են գործի, այս անգամ պաշտպանելով տականքին, բաց այդ հանցագործին, ոչրագործին, եւ ի՞նչն է ցավը, որ մի մարդու են այսօր վիրավորել, վիրավորել ասելով բարիս բուն իմաստով, եւ մի անձնավորություն, որը 5-րդ ալիքի TV-ն ա ղեկավարում, Արմեն Թավադյան, Թավադյան անուն ազգանունով, այս սրիկան իրան թույլ է տալիս հենց ոստիկանների առջև ջրի շշով հարվածում է Գասպարին, Վարդգես Գասպարին, եւ ես կուզենայի այդ նկարը ցույց տան, թե ինչ վնասվածք է ստացել, եւ բացի դրանից պատրեցին իր պաստառը, եւ ինչն է այստեղ զարհուրելին, որ այդ նույն ոստիկանը, որ այսօր իբր կերպարանա փոխվել է Նիկոլ Փաշինյանի ասածով, պաշտպանում էր ոստիկանը մերն է, ոստիկանը մերն է, բայց ոստիկանը մերը չի, պարզվում է, որ այդքան էլ մերը չի, որովհետև փոխանակ այդ ոչրագործին հանեն դատարանի դահլիճից, խնդրեմ ահավասիկ տեսեք այդ վնասվածքը աչ քունքի վրա Գասպարի, բավականի բարդ վիրավորում է ստացել, փոխանակ իրան պաշտպանեն, իրան դուրս են հանում, այդ աջակիցները Չարկերտավոր Քոչարյանի մնում են դահլիճում եւ իմիջալոց բոլոր ներկաները դահլիճի իր աջակիցներն են Քոչարյանի, եւ եւս մի ակտիվիստ կար,
Ջիվան Աբրամյանը, որը կրկին ուզում ներկա լիներ դատավարությանը, փոխանակ իրան ուղեկցեին ապահով ձևով դատարան, դատարանի դալիչ, իրան դուրս են ուղեկցում և փաստորեն դուրս է գալիս, որ ոստիկանությունը չի փոխվել, նույն Օսիպյանը, այսպես ասած, ինչպես այն ժամանակ լուրը մունջ ջարդում էր անդիմադիրներին, և Զայրութից ես այսօր բաց նամակ հղեցի սոցցանցում Նիկոլ Փաշինյանին, մոտավորապես բովանդակություն այն էր, որ պարոն Փաշինյան, այս ամեն ինչի պատասխանատուն դուք եք այն առումով, որ դուք եք երաշխավորը որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ, յուրաքանչյուր քաղաքացի, այո, իր խոսքի ազատության իրավունքն ունի, բայց այսօր մի կողմ դնենք, որ այդ աջակիցները Ռոբերտ Քոչարյանի արչի ծառայություն մատուցեցին Ռոբերտ Քոչարյանին, ես պատկերացնեի, որ ավելի ճիշտ կլիներ նրանք հեզ կեցվածքով, բանով, սենց կուլտուրական պաշտպան էին, բայց նա ապացուցեց, որ նույն ոչռագործն, ինչպես մարտի 1-ը բռի ձևով կայացվեց, նույն ձևի շարունակվում է իրաց աջակիցները, նույն ոնց ասած կացայից են, և իրոք երևի թե այստեղ գալիս է արդեն վերջ տալ այն հասկացողությունը, որը կոչվում է թավշյա։ Այս մեկ տարվա ընթացքում թավշյա-թավշյալ ասելով այս մարդիկ գլուխ բարձրացրեցին, միավորվեցին, և ոչ ավել ոչ պակաս Ռոբերտ Քոչարյանը հողորտում է իր բանտախցից, որտեղ յոգա է անում, և ասում է, որ ես միավորվում եմ այդ ընդդիմադիր ուժերին, ոչ թե միավորվում է, ինքն է ստեղծում այդ ուժերը, և դա կարող ենք կոչել ռոբասերժական մի միավորում, որը միտված է հակապետական քայլեր անելու։ Ես եթե ավարտեցիր Արմեն ջան, մի ի տարբերություն քեզ, մենք եթերից դուրս ենք այս մասին խոսել, չեմ կարծում, թե որքան էլ ունենան ֆինանսական հզոր ռեսուրսներ Ռոբերտ Սերժականը, ինչպես դու բնորոշեցիր, Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, նրանք ինք կարծիքով չեն կարող լուրջ վտանգ սպառնալ Հայաստանի ներկայիս իշխանությունների, որտեղ նրանք չունեն հեղինակություն։ Իհարկե կան, այսպես ասած, կներեք այդ բառը, շոպլիկների հավաքածու, որոնք միշտ եղել են մեր ամբողջ պատմության ընթացքում, որոնք այսպես դռնեդուռ գնալով, բոլոր դռները ծեծելով, փորձել են ինչ-որ հնարավորություններ գտնել կամ փող աշխատելու կամ ինչ-որ ապարտունիստներ, հա, ովքեր որ հնարավորություններ են փնտրում, և հիմա այդ մարդիկ հայտնվել են այս ճամբարում, որտեղ այդ ճամբարը այսօր մարդկային ռեսուրսների կարիք ունի, բայց ոչ այդ ճամբարի ղեկավարները և ոչ էլ այդ մարդիկ, ովքեր որ այսօր հարվածել են, ասենք, Վարդգես Գասպարիին, դրանք չունեն են հեղինակությունը, որպեսի կարողանան զանգվածներ տանել իրենց հետևից։ Բայց հարցը դրա մեջ չի արդուրջան։ Այսինքն, այն հարցը, որ կարող է այսպես լուրջ բևեր ձևավորվել, ես հետեղ լուրջ վտանգ չեմ տեսնում, որովհետև լուրջ քաղաքական ուժ ձևավորելու համար միայն գումարը անհրաժեշտ չէ, գումարը կարևոր է իհարկե, բայց պետք է գաղափար, միայն այն բանի համար, որ ազատություն երկրորդ նախագահին, դա բավարար չէ, որպեսի քաղաքական այսպես ուղղություն ուժ ձևավորվի կամ բևեր ձևավորվի, պետք է գաղափար և պետք են խնդիրներ, այսօրվա այդ խնդիրները, դրանք շատ նեղ, անձնական և հատկապես, երբ որ նրանք չունեն, ասենք, քաղաքական աջակցություն, այսինքն պետք չի լուրջ վերաբերել քոչարանական բևեր ձևավորում, դա ընդամենը, չէ, ես չեմ ասում, դու չես ուզում բացատրել։ Չէ, ես բացատրեմ, ինչու՞մ նա իմ վրդովմունքը կայան, ոչ թե ես հիմա նստած խոսում եմ, որ վախեցած ենք իրանից, ոչ, ես էլ եմ հասկանում, իմ զայրտը գալիս է այսօրվա իրավիճակի համար, այն օրենքի, որը կիրառվում է, խոսքը դրա մասին է։ Այո։ Խոսքը գնում է, եթե այսօր թավշյա հեղափոխությունը եւ ամեն ինչ օրենքով է արվում, մենք պահանջում ենք նախև առաջ այդ հենց շշով հարվածողին, Գասպարին, ամենախիստ ձևով պատժվի նա։ Նաշուշտ։ Եվ բոլոր շշով հարվածողները սկսած տեքստում ես կարդացի։ Մասիսի քաղաքապետը, որը մինչև պաշտոնավարում է, ես հենց նամակից մեջ բացգրել եմ, որ այդ ամենաթողությունն է, որ չպատժվեցին այդ մարդիկ, ոչ սակուլիկները այդ ատենապետության ժամանակ, ոչ ապրիլի սարի քարի գործողությով, այո, բոլորի դեմքերը պարզ երևում են, չէ՞, բոլորի երևում է, ոչ այն ստահակները, որ ասենք միշտ հեղափոխության ժամանակ մարդկանց ծեծում էին, հալածում, խոշտանգում, Երանոսյանները, Երանոսյանները ուր են, բոլոր տեսահոլովակները կան, ես դիմում եմ պարոն Փաշինյանին, պարոն Փաշինյան, դուք երաշխավորն եք Հայաստանի հպարտ քաղաքացու անվտանգության, մենք խնդրում ենք և պահանջում ենք հետամուտ լինեք
այդ բոլոր ստահակներին, ոչրագործներին, այդ ոչիլներին կանչեք պատասխանատվության, ուրիշ կոչում նրանք չունեն։ Եվ բացի դրանից ակամել անդրադարձանք այդ ադեկվատ խումբը, ճիշտ է, իրանք ինչպես ասիր, մենք չենք վախենում իրանց, իրանք իրանցից բան չեն ներկայացնում, բայց սա արդեն պետական անվտանգությանն է խփում։ Ես հարց եմ ուղում ԱԱՀ-ին մի ակումբ, որը կոչվում է ադեկվատ և ցուցադրվում է ադրբեջանական կենտրոնական ալիքներով, որտեղ Սուտ Նիկոլ են քարոզում և այլն, և պետությունը դա հանդուրժումա, դա անթույլատրելի է, Արթուր ջան։ Արմեն ջան, ես ասեմ իմ կարծիքը։ Սրա մասին ասեմ։ Կիսում եմ կարծիքդ մասամ, բայց մասամ չեմ կարծում, թե ադեկվատն է դա խնդիրը, կամ մենք պետք է ադեկվատ։ Ամենա ոչ Քոչարյանն է վտանգ առանձին, ոչ Սերժ Սարգսյանը, ոչ դիպ ստեյթ կա, որի մասին մենք խոսել ենք, դա այն է, որ իդեպ մեկ տարի արդեն իշխանապողությունը տեղի ունեցել, ունենք վարչապետ, հեղափոխության առաջնորդ, բայց ամբողջ պետական համակարգը մնացել է այն նույն համակարգը, որը որ ծառայում էր Սերժ Սարգսյանին, դրանից առաջ Քոչարյանին, դրանից առաջ Լևոն Տեր-Պետրոսյանին, եւ այս մարդիկ նույն մարդիկ են, որոնք տարբեր թելերով կապված են միմյանց հետ, մեկի փոչը մյուսի տակն է, միասին հանցագործություն են արել, միասին խաշ են կերել, միասին քավոր սանիկություն են արել, ամեն թելերով, միլիոնավոր թելերով կապված են, տեսեք, գլխավոր դատախազը ով է այսօր, Սերժ Սարգսյանի կադր, ԿԳԲ-ի նաչանիկն ով է, Սերժ Սարգսյանի վարչակազմի ծառայող մարդ Արթուր Վանեցյան և ամբողջ աշխատակազմը, Վճռաբեկ դատարանի նախագահ Սերժ Սարգսյանի կադրը, Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանին բերած նշանակած կադրը, բոլոր ուժային կառույցները, բայց մենք ինչքան ժամանակ արդեն խոսում ենք կադրային քաղաքականությունից, որը սխալ է, այո, Օսիպյանն ով է, ով է Օսիպյանը, Սերժ Սարգսյանի կադրը, ոստիկանական համակարգում ցույց տվեք մեկին, որը պատժվել է, ձեր ասած Սարիթաղի դեպքից սկսած, երբ որ այսպես ոչխարի նման այս նարկոտիկներ ընդունելով, բոլորի դեմքերը պարզ է, մեկը պատժվել է, չի պատժվել, բայց դատախազությունը մերժեց այդ գործը հարուցելու, այո, այդ համակարգը, այդ համակարգը ամենամեծ վտանգը Նիկոլ Փաշինյանի, հենց այդ համակարգն է, որի վրա ինքը այսօր փորձում է, հիմա մենք այսօր իրանք ունենք Նիկոլ Փաշինյանից պահանջելու այդ ամեն ինչը վերաբացելու, դադարացնել այդ բացարձակ թավշայությանը և անցնել այն գործողության, որը կոչվում է պետության կայունություն, այո, որովհետև ես անգամ իմ նամակի մեջ գրեցի, ամենաթողությունը և դա կարող է բերի քաղաքացիական պատերազմի, Արթուր ջան, մարդիկ այսօր գիտես, մենք հայ ենք, մեր ազգը լավ գիտենք, հանուն փողի այս տահակները իրանց ամենասրբությունները կարող են վաճառել, անշուշտ հարկավոր չի ինչ-որ մեկին սպանեն, նոր իրավական համակարգը նոր իրանցով զբաղվի, սա պետք է կանխարգելել, անշուշտ, մենք մեր հերոսի բոլոր գծերը արդեն վառվում են, բայց եւս երկու թեմա կարճ շոշափենք, մենք ունենք եւս 15 րոպե ժամանակ կամ 14, ուրեմն մյուս թեման, որի մասին ուզում ենք խոսել, որն էր, որ Նիկոլ Փաշինյանը մայիսի 8-ին լրագրողներին հայտարարեց, մի սենսացիոն մի այդպես հայտարարություն արեց այն մասին, որ ազգային անվտանգության արխիվներից փաստաթղթեր են անետացել, այն ժամանակ, երբ որ տեղի ունեցավ իշխանապողությունը անցած տարի մայիսին, դրանից հետո ուրեմն փաստաթղթեր են կորել կամ անետացել ազգային անվտանգության արխիվներից, այսինքն բնական է, որ դրանք չեն կորել, դրանք տարել են և տարել են նախորդ իշխանությունը, դրա կոպիները կա, այո, եւ այնուհետև ծառայողական քննություն է սկսել, բայց մինչև հիմա պարզվում է, որ չեն հարցաքննել նախկին Կուտոյանին, և ընդհանրապես գիտեք, մենակ Կուտոյանը ոչի վերցրել տարել, չէ, այդ ամբողջ համակարգը նույն մարդիկ են այսօր աշխատում։ Հակառակը պարզաբանել, որ Գորիկ Հակոբյանը Գյորը տարել է, այո, բայց այդ տարել են անցած տարի, հիշում եք, առաջին անգամ, երբ որ ազգային ժողովը պետք է ընտրեր վարչապետին, չընտրեց մայիսի 1-ին, հետո մայիսի 8-ին ընտրեցին, ես հիմա այն ժամանակը էինք հասկանում, թե ինչի մասին է խոսքը, իրենք պիտի մաքրեն իրենց հետքերը և այլն, կարևոր զտեն, փաստաթղթեր տանեն, այդ 7 օրեր դրանք օգտագործեցին հենց դրա համար, և կարծում եմ դժվար չի այդ բոլորին այդպես հետքերով գնալ և պարզաբանել, որտեվ համակարգում Կուտոյանը մենակ չէր, չէ, այնտեղ կան լիքը աշխատողներ, որ հիմա էլ են աշխատում։ Արթուր ջան, Հայաստան այնքան փոքր մի պետություն է, երկիր է, իսկ այսօր բոլորը իրար բարեկամ, խնամի, քավոր, սանիկ, հորողպորտ տղա, քերուտա, երբ որ ասում են օդի մեջ տարածվող լուրերի ըստ լուրերի բան եւ այլն, բոլորը գիտեն բոլորի մասին ամեն ինչը, եւ այսպիսի հայտարություններ անել, որ ինչ-որ փաստաթղթեր է կորել եւ չգիտեն ով է տարել, եւ մեկ տարի անցել է, մեկ տարի ծառայողական մոտարապես հունիսից սկսել են ծառայողական քննություն, կարծեմ
ու դեռևս պարզ չի, թե ով է տարել ինչի համար։ Դա ուղղակի ծիծաղելի է, եթե դա չեն կարող պարզել ազգային անվտանգություն, ուրեմն այդ երկրում ազգային անվտանգության ծառայության մատուցած ծառայությունը հավասար է զրոյի, որևէ մեկը անպաշտպան չէ, եթե իրանց կողմից կարող են փաստաթղթեր անետանալ, այլ չեմ ասում, թե այդ փաստաթղթերում ինչ ինֆորմացիա էր։ Մենք կարող ենք իհարկե կռահել, այնտեղ կար երևի լյուստրացիայի խնդիր, այսինքն մարդիկ, որոնք ասենք կոմպրոմատների շտեմարան եւ այլն։ Իրենց այդ տարելը ինչու՞ն է, Արթուր ջան, որ իրոք այսօր քաղաքական դաշտը Հայաստանի չունի իրական անդիմություն։ Ծիծաղելի կլինի Բարգավաճ Հայաստանին համարել անդիմություն եւ ավելի զավեշտալի համարել Լուսավոր Հայաստանին, որի ղեկավարն է Էդմոն Մարոյանը, իրան համարել անդիմություն, հենց միայն այսօրվա հայտարարությունով, որ նա քննադատել է եւ պահանջել է, չգիտեմ, որ մարզի մարզպետնա հիշել է, որ ժամանակին, երբ որ հակառուսական 15 թվականին ցույցեր էր գնում, նա ռուսական դրոշը գցել է ոտքի տակ եւ սրբել է կոշիկներ, ասում է, այդ մարդը ռուսական դրոշը տրորել է, իր որտերն է դրան սրբել, ինչպես կարելի այդ մարդուն այդպեսի բարձր պաշտոնի դնել։ Այսինքն նա այսօր տեսնելը, որ դաշտը ամայացած է, նա հայտ է ներկայացնում Պուտինին, որ գիտես, ամենա ռուսամավլա ես եմ, ռուսուլման, ամենալավ արմյաշկան ես եմ, ուշադրությունը դարձրու ինձ աջակցի, որ ես ինչ-որ խաղեր տամ եւ իշխանության։ Եվ վերադառնալով մեր թեմային, թե ով է իսկական իրական վտանգը, ոչ թե Քոչայանը, Սերժ, դրանք մարդիկ են, որոնք կարող են փոխել։ Այո, այ իրական վտանգը Հայաստանի հակաեղափոխությունը, այնց էլ դիփ սթեյթն է, խորքային պետությունը, որ ենթարկվում է, չգիտես ում, կամ գիտենք ում։ Արտուր ջան, դրա համար միֆեր են ստեղծում, սորոսականներ, չգիտեմ ինչականներ, գրանտակներ, նախորդ, ուրեմն մեր նախորդ հաղորդման տակ մենք նաբանություններ են թողել, մեզ համարելով սորոսականներ, ուզում են պարզաբանում տան։ Ուրեմն Սորոսը իմ կարծիքով չարիք է ոչ միայն Հայաստանի համար, այլ նաև Միացյալ Նահանգների համար, այլ նաև հենց մեր Կալիֆոռնիայի համար չարիք է, եւ Սորոսիզմը պետք է վերացնել որքան հնարավոր է շուտ, այնպես որ մենք չենք կարող սորոսական լինել, որովհետեւ հավատացեք, մենք այստեղ եւս զգում ենք Սորոսի կորցանարար գործունեության հետևանքները, եւ նաեւ ասեմ, մեր երկ այստեղի նախագահ Դոնալդ Թրամփը եւս դեմ է Սորոսը, կարելի ասել, թե մենք թրամփական ենք, մենք հակառակորդն ենք, այսպես ասենք, իսկ մենք անձամբ ես աջակցել եմ եւ աջակցում եմ նախագահ Թրամփին նմանը եւս։ Եվս մեկ քարտ է բարձրին պատասխանենք, շատ լավ, մենք ունենք մի քանի։ Շնորհակալություն ձեր համբերության համար, համեցեք, լսում ենք ձեզ։ Հա, լսում ենք ձեզ։ Ալո, բարև ձեզ, բարի երեկո ձեզ։ Բարի ձեզ։ Շատ հաճելի է ձեր կարծիքը, հիմա ես էլ ուզում եմ իմ կարծիքն ասեմ։ Համեցեք։ Մենակ խնդրում եմ հակիրջ։ Դատավարության ժամանակ մենք այսօր ամբողջ օրը տեսանք եւ ինտերնետում համակարգում էլ տեսանք, այդ քոլիսմերի պետք է փոխեն, որտեղ դրանք սա կաշառված են այս համակարգով։ Եվ սա թուրքեր են, Ռոբերտ Օգլի թուրքա, որը անունը փոխած է Ռոբերտ Քոչայան։ Իսկ դուք գիտեք, որ իաթան Կալիֆոռնիայում սարերով մեծ սարեր արի եւ տներ առել։ Տեղյակ ենք, ամեն ինչից տեղյակ ենք, իր երեխաների մանկապարտեզ այցելել գիտենք, որ մանկապարտեզ, ամեն ինչից տեղյակ ենք, դուք ձեր կարծիքը ասեք։ Ես տեղյակ չեմ, ճիշտ եմ ասում։ Հայաստանցիների դեմ։ Շատ լավ, շնորհակալություն ասում։ Երևում է, այս էլ մեր կարծիքն է, մեջ գիտենք։ Եղավ, եղավ, շնորհակալություն ասում։ Լսում ենք ձեզ, խնդրում եմ հնարավորինս հակիրջ, որպեսզի շատ զանգերի կարողանանք պատասխանել, համեցեք։ Բարի, բարի ձեզ։ Ձերբերությունը լսեի երկու հարցի շուրջ, առաջինը Նիկոլ Փաշինյանի, մեկ էլ Ալեքսանդր Ազմանյանի հրաշադանգի ամբողջ խոսակցությունը մարտի 1-ին, ինչու դրա մասին չի խոսում, շատ-շատ հարցեր կան դրանից ծախող։ Թուրքական պատասխանեմ։ Ձերբերություն ունեք Խարաունջի շուրջ կատարվող այդ վանդալիզմի մասին, խնդրում եմ լուսաբանեք։ Լավ, շնորհակալություն։ Երևի առաջի հարցին դու պատասխանի, Խարաունջը ինձ ավելի հոգեհարազատ է։ Շատ լավ։ Ուրեմն հերախոսը զանգում, ես լսել եմ Նիկոլ Փաշինյանի եւ Ալեքսանդր Արզումանյանի, եւ այնտեղ կա եւս մի հերախոսազանգ Լևոն Տեր-Պետրոսյանի եւ Ալեքսանդր Արզումանյանի այդ հերախոսազանգը։ Ճիշտն ասած, ես չէի ուզի հիմա կարծիք հայտնել, որովհետեւ
դեռևս հարցականի տակ է դրվում այդ հեռախոսային խոսակցությունը, արդյոք այնտեղ կեղծված դրույթներ կան, թե չկան, միգուցե ասենք ինչ-որ միջամտություն կա եւ այլն, այնտեղ կա խնդիր։ Օրինակ Լևոն Տեր-Պետրոսյանը ասում է, որ մալադեց դուխով եւ այլն, այդպես էլ պետք է լիներ, այսինքն մարդիկ են զոհվել, բայց ինքը մալադեց, հենց էլ պետք է լիներ, դա ցինիզմ է։ Այո, ոչ միայն ցինիզմ, այսինքն թքած ունի մարդը եւ ի վերջո այդ է խնդիր կա, բայց ես չեմ ուզում առաջ ընկնենք։ Հիմա այդ թեման շատ այսպես նաև մարտի 1-ի գործի շրջանակներում կա որպես փաստ, այսինքն կարծում եմ կծված է գործին, եւ հիմա դրա մասին ուսումնասիրություններ պետք է լինեն իմ կարծիքով, տեսնեն թե դա արդյոք իրականությունն է, թե մոնտաժված է, կամ ասենք ինչ-որ ենթատեքստից բառեր են հանված, թե չէ։ Արտուր ջան, հենց այդ առիթով ես արտահայտում եմ մի բան բոլոր մեր հերոստատիտողների համար, ուրեմն տեսեք, բազմիցս ասում եմ, որ Ռոբերտ Քոչարյանի դատավարությունը լինելու է այն կիզակետը, որով եւ Լևոն Տեր-Պետրոսյանին կարելի կանչել պատասխանատվության եւ Սերժիկ Սարգսյանին։ Այս ձեր բոլոր տված հարցերը, իրոք մենք ասենք մասնագետ չենք, էքսպերտ չենք, որ ձեզ հստակ պատասխան տանք, եւ պատկերացեք Ռոբերտ Քոչարյան հանուն իր ազատության փրկության համար, ինչպես ասել եմ, եղած եւ չեղած բաները կբացահայտի, եւ դա հայտարարել հենց Նիկոլ Փաշինյան եւ դատախազը, որ այս դատավարության շրջանակներում կհարցակնվեն եւ Լևոն Տեր-Պետրոսյանը, ցուցմունք պետք է տան եւ Սերժիկ Սարգսյանը եւ բազուն պաշտոնյաներ, ովքեր առնչություն են ունեցել մարտի 1-ի իրադարձությունների հետ։ Եվ սա մի մեծ կծիկ է, որը գնալով բացվելու է, եւ իմիջիայլոց ժամանակ չկա ուղակի, բայց նախաբանն ասեմ, հաջորդ իմ հաղորդաշարում չորեքշաբթի ես կասեմ, Սերժիկ Սարգսյանը արդեն սկսել այդ կծիկը բացել։ Ես ուղղակի ինտրիգա տամ, ես հույս ունեմ, որ մարտի 1-ի դատավարությունը շատ հարցերի պատասխան կտա, իսկ իմ անձնական կարծիքը միշտ եղել է, որ այդտեղ կա 3 կողմ, չկա 1 կողմ, չկա միայն Քոչարյան, կա Լևոն Տեր-Պետրոսյան, կա Սերժ Սարգսյան եւ կա Ռոբերտ Քոչարյան, 3 բոլոր նախագահներն են պետք է լինեն մաս։ Իմ կարծիքով ուրեմն պատճառը այդ ամեն ինչի մարտի 1-ի Լևոն Տեր-Պետրոսյանն էր, նպատակը Սերժ Սարգսյանն էր, որը պետք է դառնար նախագահ, եւ կատարողը Ռոբերտ Քոչարյանն էր։ Հիմա որը կբացահայտի ամեն ինչ, այո, ամբողջ այս շղթանը կբացահայտվի, եթե 3-ն էլ լինեն այդ դատերն առերես։ Այսօր արդեն ցույցի ժամանակ այդ աջակիցները Ռոբերտ Քոչարյանի, Պայլեն Պաստարներ, Լևոն Տեր-Պետրոսյանի կանչեք պատասխան։ Հատկացիկը կբացի։ Պատասխան, թող բոլորը կանչեն։ Կարծիքը պատասխանեն երկրորդ հարցին, որտեղ ժամանակը մոտեցավ ավարտին։ Երկրորդ հարցին պատասխանեմ շատ հաճի։ Այո։ Ինչ վերաբերում է Քարաունջի հարցի հետ կապված, ուրեմն դուք տեղակ եք, որ ես ներկայացնում եմ Արևմտյան Հայաստանի Վտարանդի կառավարության ազգային ժողովի որպես խոսնակ, և դրանքից ունենք ակադեմիա, որը արդեն 1 տարի է պայքարում է Քարահունջի պահպանման համար, բազմաթիվ հոտվածներ է գրված ի պաշտպանություն Քարահունջին, այնտեղ մեղավորներ շատ կան, և ես ուղղակի կլորացնելու համար այդ հարցը ասեմ, որ ընդհանրապես այսօր Հայաստանում գիտությունը և գիտնականները դրված են 4-րդ, 5-րդ պլան։ Այսքանով ամեն ինչն ասեմ, ավելի պարզ կլինի։ Շատ լավ, բայց այդ մի բանը ես ավելացնեմ, ես նախատեսում եմ ուրեմն այդ թեմայով հարցազրույց Փարիզ Հերունու աղջիկա հետ։ Ամենակարևոր հարցը առաջիկա շաբաթվա ընթացքում ան իրականացնել, դեռևս կապ չի հաստատվել, բայց առաջիկա շաբաթվա ընթացքում դա մեր ազգային մշակույթից, մեր համայնքից ինձ զանգեր եղան եւ խնդրեցին, որպեսզի այդ խնդիրը մի զանգից բացի, բայց ուզում եմ երկու խնդրել հասնել անդրադառնանք, մեր հաջորդ Ստեփան Հովակիմյանին դի խնդրեմ, որպեսզի 2 րոպե մեզ ժամանակ տա, ինքն էլ է ուղի եթերում, ուրեմն ժողովուրդ ուրաթերթը գրում է, որ Սերժ Սարգսյանի եղբայրը, գիտեք, երկու եղբայր ունի, Լովա Սարգսյանը, ուրեմն դատական հայցը ներկայացրել, բողոքարկելով իրեն վարչական տուժ նշանակելու մասին ապրիլի 9-ի որոշումը, ու զարմանալի զուգադիպությամբ ուրեմն դատավոր է նշանակվել մի աղջիկ, այսպես ասենք, կամ կին, որը Սերժ Սարգսյանի մտերիմ ընկերոջ ԱԱՑ նախկին փոխտնօրեն Գրիշա Հարությունյանի դուստրն է, Հայաստանի վարչական դատարանի դատավոր Անի Հարությունյանը, հենց նրան է ակագրվել այդպիսի մի պատահականությամբ, բարեկամական կապերով պաստարված։ Իդեպ այդ Անի Հարությունյանը նաև ԴՀԿ նախկին պետ, այժմ Մեղադրյալ Միրհան Պողոսյանի քերու դուստրն է, այսինքն տեսեք ինչքան պատահականություններ կա։ Հիմա այսքանից հետո ինքը պիտի հրաժարական ինքնաբացարք հայտնի,
Հասկանում եք, եթե կան այդպիսի կապ։ Դեռ հլա հույս ունենք, որ Լևոն Հոպարին ինքը չի դատի։ Դեռ հույս ունենք, որ Սերսար, գոնե Սերսար վարչական ինչ որ մաներ, մուներ էլպես իմի գործերում։ Ասենք մի զանգի Սերսար։ Եվ վերջում էլ ուզում ենք եւ մի թեմա կար, բայց խնդրեմ համեցեք, լսում ենք ձեր ցինք եւ այդ թեմա։ Ամեն շատ կարճ բան եմ ասում, համեցեք Արմենջան։ Այս հայ ոչ որ Ռոբերտ Քոչարյանը խփեց Դեմիրճյանը, չէ՞ վերածեց։ Հայ ազգի մեջ արդյոք այս չի ծնվելու։ Որ սատկացն է Թուրքին։ Այս Թուրքին, որ սատկացն է, մնացածը սատկաց վիճակում կմնեն։ Ես համոզված եմ 1000%։ Լավ, տենց է, հա, երևի հենց իր ամենապահով տեղը մոտակա 15 տարին Ռոբերտ Քոչարյանը համարում խնդրում, խնդրում։ Եվ վերջի թեման, մենք բռնի կոչեր չենք կարում ամեն ինչ իրավական դաշտում եւ այլն։ Նոր մի հաղորդագրություն ոչ պաշտոնական աչքովս ընկավ նախկին քաղաքապետ Զարե Սինանյանի կապակցությամբ։ Հայ դեպ ոչ պաշտոնական տվյալներով նրա թեկնածությունը հաստատվելու է որպես առընթեր ներկայացուցիչ վարչապետին հանձնակատար, Սփյուռքի հարցերով հանձնակատար, բայց այսպիսի մի խնդիր էլ կար, որ օրինական խնդիր կա, այսինքն բացի այն, որ մենք էսպես բարձրաձայնեցինք, որ որևիցե կուսակցության հետ առնչություն ունեցող անձը, լինի դա Զարե Սինանյանը թե Պողոս Պողոսյանը, չպետք է լինի այդ պաշտոնին, եւ Հայաստանի իշխանությունը լավ կանի, որպեսզի այդ հարցում Սփյուռքի կարծիքը հաշվի առնի, գոնե այդ մի հարցում, եթե ոչ մնացած։ Բայց անցած անգամ ինչպես արձանագրեցինք, որ Սփյուռքը անտեսված է, Սփյուռքին բանատեղ չեն դնում։ Բացի այն, որ Սփյուռքի մեծ մասը դեմ է դրան, այսպես ակտիվ զանգվածների մեծ մասը դեմ է Զարե Սինանյանի թեկնածությանը կամ որևիցե այլ կուսակցական, թե ինքը կարող ասել ես կուսակցական չեմ, բայց բոլորս գիտենք, որ նա առնչություններ ունի դաշնակցության։ Դա էլ մի կոմ դեմ, բայց ուրիշ խնդիր էլ կա, կուսակցական է լինի, բայց այստեղ ուրիշ խնդիր էլ կա, այստեղ ուրիշ խնդիր կա։ Ուրեմն դա բարձրաշրջան պաշտոնյա է, այսինքն նախարարի հավաս ավելի բարձր լիազորություններ ունեցող, եւ Հայաստանում կա արգելք, եթե ուրեմն նմանատիպ պաշտոն ունեցողներ պետք է ունենան Հայաստանի Հանրապետության քաղաքացի եւ վերջին 4 տարում մշտական բնակություն, այսինքն այստեղ խնդիր կա, եւ մեր ուրեմն տեղեկություններով այժմ փորձում են ինչ-որ ձեւի այդ օրը արդյունքաբերել կամ շրջանցել, ճիշտ այնպես, ինչպես Նախաճարյանին, ինչպես Քոչարյանին եւ նաեւ նախագահն, եւ նաեւ Արմեն Սարգսյանին 1 տարի առաջ բերեցին նախագահ նշանակեցին, չէ՞։ Մի խոսքով Արթուր ջան, ժամանակը մոտենում է իր ավարտին, իր երկուսով։ Այո, մեր բոլոր զանգերը այսպես ներող թող լինեն, ուղղակի վերջի խոսքը ասենք, կոչը ուղենք, քանի որ մեր հաղորդաշարը իրոք Հայաստանում դիտվում է, կոչ ենք անում մեր իշխանություններին, ինչպես Նիկոլ Փաշինյանը միշտ չի ալարում շեշտել, որ ամեն ինչ պետք է լինի օրենքի տարին համապատասխան, նորից խնդրում եւ պահանջում ենք իրոք բոլոր քայլերը եւ գործողությունները կատարվեն օրենքի տարին համապատասխան։ Դրանից է կախված Սփյուռքի ներգաղթը, Սփյուռքի ներդրումները եւ Սփյուռքի վերաբերմունքը իրենց հարազատ հայրենիքին։ Խնդրում ենք, սիրելի պարոն Փաշինյան, մենք աջակցել ենք ձեզ, հեղափոխությունը չի ավարտվել, կողքնենք, բայց խնդրում ենք լինեք հետևողական եւ այնեք այնպիսի քայլեր, որ Սփյուռքի մոտ ընդունելի լինի, որովհետեւ Սփյուռքը կազմում է հայության մեծամասնությունը, ես շեշտում եմ դա։ Եվ ամենա հիմա շատ կարեւոր է, մենք միգուցե առաջիկայում խոսենք լյուստրացիայի առարձությունը, հիմա սկսել են շատ խոսել, մենք էլ ենք համամիտ, ոնցինի լյուստրացիա, թե չէ ամեն անգամ ոչ է պահանջել, թե չէ ԿԳԲ-ի արխիվը, ԱԱԾ-ի արխիվներից էլի փաստաթղթեր են կորելու, եւ հետո արդեն լյուստրացիա անելը անիմաստ կլինի։ Այսքան է շնորհակալություն, Deep State-ի դեմ է պետք պայքարել, մենք էլ պատրաստ ենք ձեզ աջակցել մեր բոլոր ուշադրության համար։ Շնորհակալություն, կհանդիպենք սելերտ այդ օրը առաջ։